Ուրեմն հիմա հատուկ հանձնարարական եմ տալիս ԱԱՑ ու քննչականի պետերին։ Ինչքան հնարավոր է շուտ բռնում եք այդ Բագրատ Սրբազանը, ինչա դրան, ու դրա մի քանի կողմնակիցների, մի երկու աչքի ընկնող դաշնակների, օրինակ այն Արթուր Սարգսյանին կամ էլ Բեղլուին, ու սաղին փակում եք սահմանադրական կարգի տապալման ու բռնի հեղաշրջման փորձի մեղադրանքներով։ Դե դուք սարքելու ձևերը ինձնից լավ գիտեք, զենք ա, բան ա, տարեք, գցեք, նկարեք, ցույց տանք հանրայինով, բանով, այդ Բագրատի ձենով էլ ձայնագրություններ սարքեք, թող ժողովուրդը լսի ու հավատա, որ իբր իմ վրա մահափորձ էին ուզում անել։ Համ էլ ձեռի հետ Գարեգինի մաֆիային կվախացնենք ու թող դրանք էլ իմանան, որ իրանց վրա էլ հանգիստ կարանք սարքենք, Տաշիրի Սամոն վկա, ձեզ այդ հրամանը կատարելու համար ունեք մի շաբաթ ժամանակ։ Ձայնագրություններ ա, բան ա, սաղ սարքեք ու անցեք գործ։